Բարև սիրելիներս, այսօր կընթերցենք Գրիմ եղբայրների Մասրուհին հեքիաթը։ Սկսեցինք։ Շատ տարիներ առաջ մի թագավոր ու մի թագուհի են լինում։ Նրանք երեխաներ չեն ունենում, ամեն օր ախ են քաշում։ Ախ, եթե գոնե մի երեխա ունենայինք։ Մի անգամ թագուհին նստած է լինում ավազանի ափին, ջրից մի գորտ է դուրս գալիս ու ասում. Քո ցանկությունը կկատարվի, դեռ տարին չանցած դու մի աղջիկ կունենաս։ Ինչպես որ գորտն է ասում, այնպես էլ լինում է։ Թագուհին մի աղջիկ է ունենում, այնքան սիրուն ու գեղեցիկ, որ թագավորն ուրախությունից չի իմանում ինչ անի։ Նա մի մեծ խնջույք է սարքում ու հրավիրում ոչ միայն իր հարազատներին, ընկերներին ու ծանոթներին, այլև կախարդուհիների, որպեսզի նրանք լավ գուշակություններ անեն երեխայի համար։ Նրա թագավորությունում 13 կախարդուհիներ են լինում, բայց քանի որ ընդամենը 12 ոսկե ափսե են ունենում, մեկին չի հրավիրում։ Շատ լավ քեֆ են անում, ուրախանում, վերջում կախարդուհիները բազմապիսի շնորհներ են ցանկանում երեխային, մեկը առաքինություն, մյուսը գեղեցկություն, երրորդը հարստություն, ամեն բան, ինչ որ կարելի է ցանկանալ մարդուն այս աշխարհում։ Երբ 11 կախարդուհիները հայտնում են իրենց գուշակությունները, պալատ է գալիս նաև 13-րդը։ Նա ուզում է վրեժ լուծել, որ իրեն չեն հրավիրել, դրա համար էլ առանց բարևելու բարձրաձայն ասում է. Արքայադուստրը 15 տարեկան հասակում ձեռքը պիտի ծակի իլիկով և դրանից մեռնի, ու առանց մի խոսք ասելու թողնում է ու դուրս գալիս։ Բոլորը վախենում են, բայց այդ ժամանակ առաջ է գալիս 12-րդը ու իր ցանկությունը հայտնում, քանի որ չի կարող հիմնովին ոչնչացնել չար անեծքը, փորձում է ինչ-որ չափով մեղմել այն և ասում է. բայց դա ոչ թե մահ կլինի, այլ խորունկ քուն։ Թագավորը սիրելի դստերը չար աղետից պահպանելու համար հրամայում է վառել իր երկրի բոլոր իլիկները։ Կախարդուհիների գուշակությունները կատարվում են։ Արքայադուստրն այնքան գեղեցիկ, խելացի, համեստ ու բարեհամբույր է լինում, որ տեսնողն ակամա սիրահարվում է։ Արքայադստեր 15 տարին լրանալու օրն այնպես է լինում, որ թագավորն ու թագուհին տանը չեն լինում։ Նա սկսում է շրջել ամրոցում, նայել սենյակներն ու մառաները, բոլոր ծակուծուկերը, վերջում բարձրանում է հին աշտարակը ու հայտնվում մի ցածրիկ դռան առաջ, որի անցքի մեջ մի ժանգոտ բանալի է լինում։ Պտտում է բանալին, դուռը բացվում է, տեսնում է մի պառավի իլիկը ձեռքին թել է մանում։ Բարև տատիկ, ասում է արքայադուստրը, ինչ ես անում։ Թել եմ մանում, ասում է պառավն ու գլխի շարժումով պատասխանում բարևին։ Իսկ դա ինչ բան է, որ այդպես ուրախ պտտվում է, հարցնում է աղջիկն ու իլիկը ձեռքն առնում, որ ինքն էլ փորձի։ Բայց ձեռքն առնելն ու գուշակության կատարվելը մեկ է լինում։ Իլիկը ծակում է մատը, ծակելուն պես արքայադուստրը ընկնում է մահճակալի վրա ու խոր քուն մտնում։ Քունը տարածվում է ամբողջ ամրոցի վրա, թագավորն ու թագուհին հենց վերադառնում են տուն, նույնպես քուն են մտնում, նրանց հետ միասին և ամբողջ արքունիքը։ Քուն են մտնում նաև ձիեր նախորներում, շները բակում, աղավնիները տանիքում, ճանճերը պատերի վրա։ Նույնիսկ վառարանում ոսկլտացող կրակն է մարում ու քնում։ Տապական դադարում է թշալ ու տապակվել, իսկ խոհարարը, որ ինչ-որ սխալի համար ձեռքը գցում է աշակերտի մազերին, այդպես էլ քնում է։ Քամին էլ է քնում, ոչ մի տերև չի շարժվում ծառերի վրա։ Ամրոցի շուրջ փշոտ մացառուտներ են աճում ու տարեցտարի ավելի են բարձրանում։ Ի վերջո ամբողջապես շրջապատում ամրոցը։ Հետո ծածկում նաև ամրոցը, նույնիսկ աշտարակի գագաթին ամրացված դրոշը չի երևում։ Երկրում լուր է տարածվում քնած գեղեցկուհի արքայադստեր մասին, որին կոչում են Մասրուհի։ Ժամանակ առ ժամանակ տարբեր արքայազներ են հայտնվում ու փորձում անցնել խիտ մացառուտը, մտնել ամրոց։ Բայց անհնար է լինում, որովհետև փշերն այնպես են խճճված լինում, ասես ամուր իրար ձեռք բռնած լինեն։ Երիտասարդները մտնում են մացառուտների մեջ ու այլևս չեն ազատվում, ոչ առաջ են կարողանում գնալ, ոչ հետ, մեռնում են տանջալից մահով։
Շատ տարիներ անց մի արքայազն է հայտնվում, որին մի ծերունի պատմում է փշոտ մացառոտներով պատված ամրոցի պատմությունը, որտեղ իբր արդեն 100 տարի է մի հեքիաթային գեղեցկուհի արքայադուստր է քնած, անունը Մասրուհի։ Նրա հետ միաժամանակ քնած են նաև թագավորն ու թագուհին, նաև ամբողջ արքունիքը։ Ծերուկը պատմում է նաև, թե լսել է իր պապից, որ շատ արքայազներ են եկել ու փորձել ճեղքել մացառոտները, բայց չեն կարողացել, բոլորը զոհ են գնացել։ Երիտասարդն ասում է. «Ես չեմ վախենում դրանից, ես պիտի գնամ ու տեսնեմ արքայադուստր Մասրուհուն»։ Բարի ծերունին փորձում է համոզել, որ տղան հրաժարվի վտանգավոր մտադրությունից, բայց վերջինս չի լսում։ Մինչդեռ 100 տարին արդեն լրացած է լինում և ժամանակն է լինում, որ Մասրուհին արթնանա։ Արքայազնը գնում է, հասնում փշոտ մացառուտներին, տեսնում է տատասկի փոխարեն գեղեցիկ ծաղիկներ են աճում։ Ծաղիկներն իրենք հետ են քաշվում, ճամփա բանալով երիտասարդ արքայազնի առաջ, ու նրա հետևից փակում ճանապարհը։ Բակում նա ձիեր ու շեք որսաշներ է տեսնում, բոլորը քնած, աղավնիները նստած տանիքներին, գլուխները թևերի տակ խրած։ Ներս է մտնում դղյակ, տեսնում պատերի վրա քնած են ճանճերը։ Խոհարարը ձեռքը մեկնած դեռ ուզում է բռնել աշակերտի մազերը։ Խոհարարի օգնականը նստած է սև հավը փետրելու պատրաստ, դրված է նրա առջև։ Առաջ է գնում, տեսնում է դահլիճում պառկած քնած են բոլոր պալատականները, իսկ վերևում գահի մոտ քնած են թագավորն ու թագուհին։ Նա շարունակում է առաջ գնալ, շուրջն այնպիսի լռություն է տիրում, որ լսում է սեփական շնչառությունը։ Վերջում մոտենում է աշտարակին, բացում փոքրիկ վերնասենյակի դուռը, որտեղ քնած է լինում Մասրուհին։ Նույնիսկ քնած ժամանակ Մասրուհին այնքան գեղեցիկ է լինում, որ արքայազնը հայացքը չի կարողանում կտրել նրանից։ Վերջը չի դիմանում, կռանում է ու համբուրում։ Հենց որ համբուրում է, Մասրուհին իսկույն բացում է աչքերը, արթնանում ու քնքշորեն նայում նրան։ Նրանք միասին ցած են իջնում աշտարակից։ Արթնանում են թագավորն ու թագուհին, ինչպես նաև ամբողջ արքունիքը, ու զարմացած իրար նայում։ Բակում արթնանում են ձիերն ու թափահարում իրենց։ Որսաշնները վեր են ցատկում տեղներից ու սկսում շարժել պոչերը։ Աղավնիները բարձրացնում են գլուխներն ու տանիքից թռչուն գնում դաշտ։ Ճանճերը սկսում են սողալ պատերի վրայով։ Խոհանոցում կրակի բոցը վեր է բարձրանում ու ճաշը սկսում է եփել։ Տապական նորից սկսում է թշալով տապակվել։ Իսկ խոհարարը մի այնպիսի ապտակ է տալիս աշակերտին, որ նա ցավից գոռում է։ Խոհարարի օգնականը սկսում է արագ-արագ փետրել հավին։ Մի ճոխ հարսանիք են անում, արքայազն ու արքայադուստր Մասրուհին ամուսնանում են ու երջանիկ ապրում մինչև իրենց կյանքի վերջը։ Ահա եւ վերջ, սիրելիներս, այսպիսի հետաքրքիր հեքիաթ Գրիմ եղբայրներից։ Կհանդիպենք հաջորդ հեքիաթների ժամանակ, իսկ ձեզ առաջարկում եմ բաժանորդագրվել եւ սեղմել զանգակ կոճակը։ Ցտեսություն։